Հասանքերության Pro-Cook հեղինակային տեխնոլոգիան բացառում է ջեռոցում պատրաստվող մթերքի կպչելը սկուտերի մակերևույթին եւ հաղորդում գերազանց դիմացկունություն։ Լեհական հանսապրանքանիշի պաշտոնական գործընկեր Vega։ Բարև ձեզ բարեկամներ։ Ուրախ եմ նորից ողջունելու մեր բոլոր ունկնդիրներին, բոլոր այն հեռուստադիտողներին, որոնք բազմիցս նշել եմ միշտ մեզ հետ են եւ դիտում են Buzz TV-ի հաղորդումները։ Հենց սկզբից ասեմ, որ այսօր ձեզ նորից հաճելի անակնկալ է սպասում մեր տաղանում հյուրընկալել ենք իրավապաշտպան Մարինա Պողոսյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Իդեպ ինչպես դիմավորեցիք մեր անկախության տոնը։ Ճիշտն ասած, անկախության տոնը դիմավորեցինք, երևի թե այնպես, ինչպես ամեն տարի, դա ինձ համար տոն չի կարա լինի այնքան ժամանակ, մինչև երկրում չկա անկախ դատաիրավական համակարգ։ Անկախությունը ինձ համար այդ դեպքում շատ դեկլարատիվ է, որովհետև ուղղակի ասել մենք անկախ ենք, դա կլինի անկախություն իրական, երբ որ լինի դատաիրավական համակարգ անկախ, երբ որ քաղաքացին կզգա, որ կա իրավունքի գերակայության երկիր։ Եվ անկախության տոնը չեմ կարծում, որ միայն նրա համար, որ 135 միլիոն դրամ ծախսվի այդ տոնը նշելու համար, էլի եմ ասում, ես հիմա հասկանում եմ, որ շատերը կարող է քարկոծեն, ասեն մենք այդ անկախության համար սա ենք արել, բայց ես ռեալիստ եմ եւ շատ եմ ուզում, որ իրականում մեր երկիրը լինի անկախ, որովհետեւ մի անկախ մի քիչ բարդ ասած սուվերեն լինենք, գոնե մեր որոշումների մեջ Եվ ես չգիտեմ, ինձ համար շատ բարդ է այդ ամենը եւ ինքնիշխան լինենք, գոնե ինքնիշխան լինենք, որովհետեւ մենք փոքր պետություն ենք եւ ես հիմա ոնց տեսնում եմ, ընդհանրապես ոնց կարող ենք անկախության տոն նշել, երբ որ ավիացիա չունենք, պարզ չի ով կերավ ինչ արեց, գնաց սեփական ավիափոխադրող չունենք սեփական երկաթուղի, հասկանում եմ ռուսներին, գազ, լույս, ջուր, այսինքն մեր անկախությունը փաստացի դեկլարատիվ է, մենք բացառապես կախման մեջ ենք գտնվում։ Մարինա, լավ, հիմա պետք է խոսենք այն դատական դատավարությունների։ Հայ միջալուց այտենց դիմավորեցինք։ Ձեր խոսքը կտրեմ, մենք դիմավորեցինք երեկոյան խմբով վեթինգի վերաբերալ եւ մենք արեցինք մեր քայլը, որպեսզի անկախությունը լինի ռեալ անկախություն։ Այդ մասին վեթինգի մասին դեռ խոսենք, բայց հիմա այն դատավարությունների, հատկապես ձեր մասնակցությամբ դատավարությունների մասին խոսենք։ Իհարկե այլևս չենք խոսելու, առայժմ չենք խոսելու մարտի 1-ի դատավարության մասին։ Այսօր էլ Քոչարյանը իրեն բնորոշ լկտի ժպիտով հայտարարեց։ Այս անիմաստ դատավարությունը դեռ երկար է շարունակվելու։ Դե իհարկե անիմաստ է։ Ինքը ճիշտ է, իմիջայլոց, իդեպ ինքը ճիշտ է ասում։ Քանի դեռ իր ամենակարևոր փաստաբաններից մեկը արդարադատության նախարարն է, Ռուստամ Բադասյանը, այսինքն մի մարդ, որ ամեն ինչ անում է, որպեսզի ձգձգվի, քանի դեռ դատավորը Դանիբեկյան Աննան է, քանի դեռ դատախազը այդ սուտի ֆալշա, մարդիկ սիրում են այդ բառը ֆալշ, մեղադրանք առաջադրած դատախազը Արտուր Դավթյանն է, բայց ինքը ճիշտ է ասում, որ սա անիմաստ է։ Ասենք այս երևի այդ մի բանում ես իր այդ համամիտ եմ, սա ընդհանրապես պետական միջոցների վատնում է, որովհետև այս շոու ծրագիրը իրականացվում է մեր հարկատուների հաշվին։ Եթե որևէ մեկը այդքան քաղաքական կամք, ես միշտ ասում եմ, չէ, դուխ բառը չեմ սիրում, բայց իրանցը դուխ է, մերը ոգի է։ Եթե այդքան դուխ ունենային Քոչարյան դատելու, Քոչարյանը վաղուց պետք է արդեն դատված լիներ, որտեվ Քոչարյանի դատավճիռը ժողովուրդը վաղուց է կայացրել։ Այս շոու ծրագրի պայմաններում մենք իրականում կարող ենք անկախության մասին խոսալ։ Եթե մենք անկախ լինենք, դա ժողովրդի կամահայտնություններ Ռոբերտ Քոչարյանին եւ Սերժ Սարգսյանին եւ այլոց տեսնել ճաղերի հետևում եւ այլ քաղաքական գործիչների, նախագահների կոռումպացված մարդկանց։ Բայց եթե ժողովրդի կամքը այսօր չի գերակայում, էլ ինչ անկախության մասին կարանք խոսանք։ Այնուամենայնիվ մեր դատական համակարգում, դատաիրավական համակարգում դրական տեղաշարժեր տեսնում եք։ Բայց ոնց կարող է դրական տեղաշարժ լինի մի լճացած համակարգում, որի ճահճի նեխահոտ է գալիս, ոնց կարող է լինի, այսինքն հանուն ինչի պետքա լինի կամ ինչը պետքա լինի մոտիվը կամ շարժիչ ուժը մի դատական համակարգի
որ տերերը մեռել են, իրանց հետները չեն թաղել։ Այսինքն միշտ եղել է, չէ, որ փարավոնը մահացել է, ստրուկներին հետը տարե թաղել են կամ չգիտեմ, մի ֆորմացիա, որ ավարտվում է, եթե լինում է հեղափոխություն, բոլորին գցում են այն աղբար կղը։ Հիմա մեր մոտ այդ Սերժ Սարգսյանը դե յուրե գնացել է, բայց դե ֆակտո ինքը մնացել է, որտեղ մնացել են իր եւ Ռոբերտ Քոչարյանի նշանակած դատավորները, եւ ըստ էության ուզում եմ ժողովրդին շնորհավորեմ, որ սահմանադրական դատարանի նախագահ երևի Հրայր Թովմասյանն ընտրվեց, որտեղ դա տենց է, ասենք մենք կամ Հրայր Թովմասյանը ընդամենը անուն է, այդ տիպի մարդիկ պետք է ընտրվեն, եւ հələ ուզում են անկախության մասին խոսան, եթե մենք լինեինք անկախ եւ լիներ դատաիրավական բարեփոխումներ, մենք չենք տեսնի այն, ինչ որ մենք տեսանք, ժողովուրդը ոգևորվեց, ջղայնացավ սահմանադրական դատարանի հատ հեքնածուներով եւ այլն եւ այլն։ Ոնց կարող է դրական տեղաշարժ լինի ճահիճում, այդ մի գոլ ջրում, նեխահոտ ջրում։ Չէ, գորտերի պես բազմանում են, ուղղակի գորտերի, չգիտեմ, ворթերի պես բազմանում են, եւ որևէ մեկը իրանց չի ուզում մաքրի, որտեվ մեծն Ռուստամ Բադասյանն ասել է, որ լավ է այդ ճահճի մեջ Սերժի ու Ռոբերտ Քոչարյանի թողած ժառանգությունը, մենք պետք է իրան շատ աշխատավարձ տանք։ Դուք նման պարադոքս, ասենք լսել եք, մենք մերժում ենք Սերժ Սարգսյանին, իբրև դատում ենք Ռոբերտ Քոչարյանին, բայց իրանց բերած դատավորները Ռուստամ Բադասյանը ասում աշխատավարձը բարձրացրեք, որ կաշառք չվերցնեն։ Ես չգիտեմ, իմ մոտ էս տպավորությունն է, որ մեր մոտ ղեկավար մարդկանց մոտ կան մարդիկ, որոնք իրականում որոշակի խնդիրներ ունեն իրենց մտավոր առողջության հետ, ինչ որ մարդկանց մոտ երևի բիպոլարնի շիզոֆրենիա, մի մասի մոտ մազաիչնի շիզոֆրենիա, որտեղ մեկ-մեկ բաներ են կարդում, բաներ են լսում, որը նորմալ տրամաբանություն ունեցող, տասնամյա կրթություն ստացած, բարձրագույն կրթություն ստացած մարդկանց մոտ ուղեղի մեջ չի տեղավորվում։ Հիմա արդարադատության նախարարն ասել է վեթինգ չի լինելու։ Այսինքն պարտակում ենք բոլոր հանցագործությունները, որ արվել է դատաիրավական համակարգում, դատական համակարգում, դատավորների վեթինգ չի լինելու, ինչ կերել եք հարալ լինի, հələ մի քիչ էլ ձեզ փող կտանք, որ դուք էլ գողություն չանեք։ Եթե սա նորմալ է, ու ես զարմանում եմ մեր ժողովրդի վրա, որ ժողովուրդը չի ընդվզում, ոտի չի կարում, ասես դու ինչ ես անում ընդհանրապես։ Ինչ ես անում։ Ուր մնացին, եթե դու հեղափոխական թիմից ես, չնայած դե մենք արդեն դրա մասին խոսացել ենք, հա, որ ինքը որ թիմից է, ինքը Օրբելյանի գրասենյակի աշխատող ա եղել, Օրբելյանը Ռոբերտ Քոչարյանի պաշտպանն է, Օրբելյանն ու Խուդոյանը, սա էլ երրորդ պաշտպանն է, որին կարգել են արդարադատության նախարար, որ լող լավինի։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, ժողովուրդը ինչի չի պահանջում այդ վեթինգը։ Չէ որ մենք անուն ուզում եք վեթինգ, պետինգ, ես դեռ 2 տարի առաջ եմ ասել, որ չի լինելու վեթինգ։ Չի լինելու, որովհետև տեսնում ես սրանց քայլերը։ Բայց դուք ասացիք, որ այնուամենայնիվ ուզում եք անցկացնել ժողովրդական վեթինգ։ Եվ գիտեք, Մարինա, այսպեսի մի առաջարկ եմ ուզում ձեզ անել, քանի որ Բաց TV-ին ժողովրդական ալիք է, ես կուզենայի, որ այդ ժողովրդական վեթինգը Բաց TV-ի հետ համատեղ անցկացնենք, մենք դառնայինք ձեր այսպես ասած որևէ խնդիր չունենք, ավելին, քանի որ մենք վեթինգը անցկացնելու ենք մեր բարի կամքի դրսևորմամբ, այսինքն իլուր ամբողջ ժողովրդի ասում եմ, որևէ տեղից ծրագիր չունենք, որևէ տեղից մի լումա գումար չունենք դրա համար ստացած, որպիսի շարժումներ չլինի, Ամերիկան ֆինանսավորեց, Ռուսաստանը ֆինանսավորեց, Եվրոպան սորոսեց, որևէ տեղից չունենք ու շատ շնորհակալ կլինենք, քանի որ ժողովրդական ալնելու, ժողովուրդը ինքը կարա ֆինանսավորի, ինքն էլ պահանջատեր կանգնի, որտեղ դառնելու է բաց ու թափանցիկ։ Մենք երեք անկախության օրը մենք մեր քայլը, մենք իրավագիտակից եւ հպարտ միևնույն ժամանակ արժանապատիվ կամ ավելի կոնկրետ ասած թասիբ ունեցող քաղաքացիներով մենք երեք խմբով հերահար ձևով մենք քննարկել ենք թե ինչ ունենք անելու ժողովրդական վեթինգի
մեր գործընթացում ես վստահ եմ, որ հատուկ ծառայություններն էլ են տեղյակ, ուղղակի ափսոս, որ իրենք մենակ լսեցին, բայց չմասնակցեցին, գոնե կարային մի հատ ծպտուն հանեին, թե իրանք ոնց են պատկերացնում։ Սա բացարձակ փակ չի, ինֆորմացիան լինելու է բաց եւ ժողովրդին հասու։ Այսինքն մենք անելու ենք այն, ինչ որ հեղափոխության ժամանակ խոստացան ու չարեցին։ Մենք իրանց ասածը անելու ենք։ 5 հոգի կլնենք, 10 կլնենք, 20 թե 25 կլնենք, մենք անելու ենք եւ ես նույնիսկ այդ արտասահմանյան բառն էլ այդքան չեմ սիրում վեթինգ, բայց քանի որ անընդհատ մարդկանց ականջին այդ բառն է հնչել, դրանով բանանենք, առաջնորդվենք։ Մենք զտելու ենք այս պիղծ դատական համակարգը նարկոմաններից, ալկոհոլիկներից, կաշառակերներից, անգրագետներից, բարոյականությունից զուրկ մարդկանցից։ Այսինքն միայն առաջնորդվել նրանով, որ արդարադատության նախարար ասում է ոչինչ, իրանք հին են, իրանք թող աշխատեն, հետո ես երեք հասկացա, որ մինչև 2050 թիվը սրանց թորներն էլ պետք է աշխատեն, հետո դրանց հարսերը պետք է աշխատեն, չէ, դրանց հարսերը նոտար են, սիրածները լոմբարդ ունեն, մենք այդ ամբողջ կապերը հիմա հանրային մենք մոտ օրերս իրականում քանի որ ֆինանսական աջակցություն որևէ չկա եւ գիտեք ամեն ինչը գումարի հետ է կապված մենք բաց հայտարարություն ենք տարածել որ որևէ մեկը մեզ օգնի կայք անվճար այսօր գտնվեց մարդ որը կայքը կստեղծի խումբը արդեն իսկ ստեղծված է կայքը ամենայն հավանականությամբ կկոչվի Waiting AM եւ սա լինելու է էլի եմ ասում եթե մեր իշխանությունները գոնե ականջալուր լինեն սա մենք իրանց դեմ չենք աշխատում ուղղակի այն որ իրանք ժողովրդին խոսք են տվել իրանց խոսքին մենք այն որ ասում եմ տաղավարի տեր ենք կանգնում որ իրանք խոստացան ու չարեցին, խոստացան ու փախան, խոստացան ու խաբեցին, հիմա քանի որ մենք ենք այս հեղափոխության տերերը, մենք հեղափոխության ժամանակ, եթե իհարկե հեղափոխություն, այսինքն մենք դա համարում էինք հեղափոխություն, համենայն դեպս մենք այդ քանի որ այս կողմի վրա ենք եւ հներին չենք թողնելու գա, մենք իրանց տված խոստումներին մենք ենք տեր կանգնելու մենք ենք տեր կանելու, իսկ եթե տեսնենք, որ իշխանությունները մեզ խանգարում են, ուրեմն մենք իրանց կստիպենք եւ հանրային ճնշում միանշանակ լինելու է, թող դատավորների համար վատ լուր ունեմ, 230 են թե 231 են, թող իրանք պատրաստեն, որ շատ շուտով բոլորը իմանալու են, իրենք հանրային մարդիկ են Եվ դա անձնական տեղեկատվություն չենք ասելու ով հետ է քնում կամ ով կուպետ արավ, չէ, դա չենք ասելու։ Հանրայնորեն հրապարակվելու է, թե ով ինչ ունի իրականում։ Ոչ թե այն որ ասենք ինքը 17-րդ կվարտալում մի հատ 5 մետրանոց բնակարան է իր վրա գրանցել, բայց իրականում ինք ունի այլ գույքեր գրանցած իր ավտո լվացողի վրա, իր սիրածի վրա, իր զոքանչի վրա, իր սրա նրա վրա, բնականաբար մենք դա հանրայնացնելու ենք, միևնույն ժամանակ պահանջելու ենք, որպեսզի բոլոր դատավորներին, նայեք, ժողովուրդն այդ դատավորների աշխատավարձը տալիս, Եվ ժողովուրդը պետք է ընտրի, թե ով է իրան դատելու, ճշմարիտ դատավորին։ Ես չեմ ուզում հարկ տամ, որ ինձ Սերժի կամ Ռոբերտ Քոչարյանի նշանակած դատավորը, այն էլ կայֆի տակ, հա, սենց կակայինի ու կանեփի արանքում ինքը գա ինձ դատի, կամ գինար բուքից հետ գալուց գա ինձ դատի։ Ես չեմ ուզում նման դատավոր։ Այո, մենք պետք է իրանց մաքրենք։ Եվ հանրայնորեն դա տեղադրվելու է ժողովրդի ձայնը 20 հոգի կլինի 30, 40, 50, դա լինելու է ժողովրդինը, այո, մենք պետք է պարտադրենք, որ այս բոլոր դատավորները բնականաբար պետք է անցնեն նարկո եւ փսիխո, ոնց որ ուղարկում են վարորդներին։ Դուք պատկերացեք վարորդը, որ ղեկին նստում է, ասում են ինքը մարդկային կյանքի հետ չէ, առնչություն ունի, կարա մարդու կյանքը վտանգի տակ դնի եւ ասում են գնա նարկոդիսպանսերից թուղթ բեր, որ դու կախվածություններ չունես եւ գնա աղի հանքից թուղթ բեր, որ դու հոգեպես առողջ ես, adekvat ես եւ այլն։ Հիմա այս դատավորները եւս կապ չունի քաղաքացիական գործով են
վարչական են, թե քրեական, մանրամասն քրեական գործերով դատավորները, սրանք ակնհայտ մարդկային ճակատագրերի եւ կյանքի հետ կապ ունեն եւ մարդկային կյանքը մի անգամ է տրվում եւ շատ դատավորների պատճառով մենք Եվրադատարաններում ունենք պարտք տալու, այսինքն իրանք գալաթը ուտեն, մենք գնանք իրանց տեղը փողմուծենք։ Մենք ունենք լիքը մարդիկ, ովքեր կալանավայրերում են, որովհետև ինչ որ մեկին հաճո չեն եղել, դրա համար իրանց ուղարկել են կալանավայր։ Մենք ունենք մինչև այսօր հաց բերող, որի պատասխանը չի տվել որևէ դատավոր։ Եվ այս բոլորը մենք ակնհայտ դնելու ենք մեր կայքում իրանց այդ 230-ին իրանց ունեցածով, լափածով, մտավոր ու հոգեկան առողջությամբ, իրանց կախվածություններով։ Բայց ժողովուրդը դիմանա, եթե մեզ նարկոմանա դատելու, մենք չենք ուզում նարկոմանը դատի։ Չենք ուզում։ Եթե մեզ ալկոհոլիկա դատելու, չենք ուզում։ Եթե մեզ խաղամոլ դատավորա դատելու, քանի որ կրվել է գա շուտ կաշառքը վերցնի եւ վճիռը կայացնի հանուն Շանգրիլայի, ոչ թե հանուն Հայաստանի Հանրապետության, մենք չենք ուզում նման դատավոր մեզ դատի։ Չենք ուզում, չէ՞։ Եթե մեզ պետքա դատի մի դատավոր, որը կարող է դատական նիստերի ընթացքում այն կարգի խառնվի, որ շորը քաշի գլխին փախնի դատարանի նիստերի դալիճից կամ լացի կամ վնգստա կամ գնա մարդկանց վրա հաղորդում տա կամ արդարադատության իրականացումից խուսափի, մենք չենք ուզում տես դատավոր մեզ դատի։ Եթե Նիկոլ Փաշինյանը ուզում է իրան տես դատավորներ դատեն, ինքը կարա ուղակի ինչ որ դատավորների խումբ կազմի, այս հներից, մեկը սրանք մեզ պետք չեն գալիս, սրանք շպրտելու ենք։ Այն որ մարդ շորը չի հագնում, տանում է ինչ որ մեկին է տալիս, չէ՞, ասում այ կարող է այս մարդը չունի։ Եթե Նիկոլ Փաշինյանի հակով են այդ դատավորները, թող ինքը տանի պայ։ Եթե ազգային ժողովի падգամավորների հակով են, թող տանեն պայն, մեկը մի օր իրանց լափացի համար այդ падգամավորների մի մասն են դատվելու, բնականաբար դատվելու են, մենք հասկանալու ենք, թե ոնց են լվացվում փողերը, շատ բաներ կա, էլի դիալիզին անցնեմ, այս անկախության տոնի օրվա 135 միլիոնին անցնեմ, շատ բաներ ա լինելու։ Այդ դատավորներն իրան կարող են տանեն, սարքեն իրանց անձնական ստրուկները մտցնեն իրանց փեշերի տակ։ Մենք այդ դատավորներին չենք ուզում։ Կարող է 230-ից 20-ը մնա, այն մնացածը լինեն նոր դատավորներ։ Իսկ ինչ ա արել մեր արդարադատության նախարարը։ Այդ որ մեծ ինքը խոսում ասում է, մենք կադրեր չունենք, ինչ է երկրի միակ կադրը ինքն էր, հա։ Այս վերջերս ծնված կադրի ինքն էր, որ ոչ իման չունի արած իր կյանքում, բացարձակապես, ասենք որևէ բան չունես, որ ասենք այ տեսեք, այս մարդը սրա համար դարձավ, երևի Եվրադատարանը մի հատ վճիռ չունենա, շահած չեմ ուզում հստակ ասեմ, որտեվ իրան չեմ էլ ճանաչել էլի ընդհանրապես։ Հիմա մենակ ինքն էր կադրը այս երկրում, միակ կադրը ինքն էր, միակ կադրը ՍԴ դատավորներն են, էլ ինչի Հրայր Թովմասյանին մերժեցին, եթե պետքա բերեին, էսեն Հրայր Թովմասյանն այսօր էլ փաստացի ՍԴ դատարանի նախագահը, ասենք ինչի բերեցին, հիմա դուրս է գալիս, որ այսօր Ռուստամ Բադասյանն ասում է իր սերունդից, մենակ ինքն է տենց վունդերկին դու գենի եղել, որ կարա ինքը արդարադատության նախարար, իրանց կուրսում ոչ մի ուրիշ նորմալ մարդ չեղե, որ կարար դատավոր աշխատեր, հա։ Այս 2 տարվա մեջ հետ հեղափոխական փոխանակ վազեն սուտի գնան Եվրամիության ականջին սուտ շշնջան, որ երկրում ամեն ինչ լավ է, մենք դատաիրավական դաշտը փոխում ենք, բարեփոխումներ 500 միլիոն, 600 միլիոն այդ փողերը վերցնեն ու պարզ չէ այդ փողերի ուր գնա, որտեվ մի հատ բարեփոխում չի եղել։ Ավելի լավ կլներ այս 2 տարվա մեջ արդարադատության նախարարը 2 տարի մի տարի քանի չգիտեմ ինչքան որ այնտեղ նստած է այս իշխանությունները մտածեին որ այդ դատավորներին փոխելու ռեզերվ ստեղծեին, չէ՞, ռեզերվ ստեղծեին, որ մենք ունենայինք իրանց փոխարինելու։ Շատ լավ երիտասարդներ կան, շատ բարձր իրավական գիտելիքներով, հների այդ կոռուպցիոն կապերով չկապված եւ նրանց հետ չլափած կուպեներում օբշի աղջիկեքի հետ տեղ չգնացած եւ այլն։ Մենք շատ լավ գիտենք, չէ՞, ով ուրա գնում, ով որտեղ է լափում, ով ինչ ունի, որ մոյկանումն է, սրանք եւ այդ ամբողջը, Համլետ, հրապարակվելու է կայքում։ Դրա համար դատավորներ բռնվեք, ուղակի բռնվեք, հատ ձեր քաշած պլանից, ձեր բարիգի անունից սկսած, հրապարակելու ենք պատիվ արժանապատվություն ուզեք, որ շլինքներից հետ վերցնենք, տանենք նարկոդիսպանսեր,
դռան կողքներ կանգնենք, մինչև ձեր անալիզը հանձնեք մեր ներկայությամբ։ Եվ պետք է մաքրվենք մենք սրանցից։ Միանշանակ, դուք այն վիճակին է պետք սրանց ասում, սրանք ամաչեն իրանց կաշառք վերցրած փողը լափ են, որ իրանց երեխեքը ամաչեն իրանց պապաների ու մամաների համար։ Մենք այն կարգի դատավորներ ենք տեսնում այսօր, որ ուղակի մարդու լացը գալիս է։ Եվ ամենակարևորը դատավորները չպետքա դատախազության սրինգի տակ պարեն։ Եթե այդպես է, այդ ժամանակ թող դատարանը վերացնեն։ Այս վերջերս խայտառակ դատական նիստերի ենք եղել Նարինե Հովսեփյան անվամբ մեկը դրա մասին շուտով կլսեք խայտառակություն, որը ասենք տեսեք հարց տվեցիք ընդամենը շաբաթ առաջ կին լիներով լեգիտիմացրեց սեռական հայհոյանքը Facebook-ում, ասում եմ լավ է, թող իրար ասեն ես քու մաման ու իրա բոլոր մնացած ածանցյալներով, դե հայրենը շատ հարուստ է հայհոյանքներով, կին լինելով, այսինքն ես այսօր ֆիքսում եմ, որ ունենք դատավոր կին, որը հաճույք է ստանում սեռական հայհոյանք լսելուց, ինքն է դրանով է բավարարվում։ Հիմա նա ոնց կարող է քրեական գործով օրինական վճիռ կայացնի։ Կարող է այդ քրեական գործում բռնաբարությունը ինքը դրանից էլ հաճույք ստանա։ Մենք պետք է հասկանանք Եվ բնականաբար հոգեբաններ էլ պետք է աշխատեն այդ դատավորների հետ, որ հասկանանք, թե ով ինձ ինչ չիրացված հույզեր ունի փոքրուց եկած։ Մեկը հայոյանքից հաճույք ստանում, մեկը բռնաբարություն բառը լսելուց, մեկը բռնություն, ուժ կիրառելուց, ընդամենը 3 թե 3-4 օրնա, որ լրագրողին ասֆալտի փռող բռնարարին Լոռու TV տնօրենի մասին է խոսքը Նարինե Ավետիսյանի, Լոռու մարզի դատավոր, դեռևս դատարով այն նույն Գզողյանը, որի մասին մենք դիմել ենք Արդարադատության նախարարություն եւ դատավորների ընդհանուր ժողով, որպեսզի դրա լիազորությունները դադարեցվեն, որովհետև որևէ պարամետրով չի կարող, տեսեք նույն դատավորին մենք արդեն նույնիսկ դիմել ենք, բայց նա շարունակում է բռնությունը արդարացնել։ Հիմա նայեք ինչ դատավորներ ունենք, ել եմ ասում, բռնությունամոլ, բռնաբարությունամոլ, քֆուրամոլ, այսինքն դուք պատկերացնում եք, մենք պետքա բարևարկությունն էլ իմանանք։ Արդյոք այս մարդը, որտեվ դատավորը, դա չէ մարդիկ գնում են դատավորի, դա այսինքն վերին ածյաննա ճշմարտության, չէ, եթե իրար մեջ չեն կարողանում հարցեր լուծել, մարդիկ գնում են դատավորի։ Հիմա եթե պետք է գնանք լակոտի, կաշառակերի, նարկոմանի ու ալկոգոլիկի, հենա կգնան իրանց թաղի ավտարիցետի։ Այդ քրեական ենթամշակույթի դեմ պայքարը մի լուծում ունի, որը Ռուստամ Բադասյանը չգիտի, երևի իր տարիքի առումով։ Եթե լինի արդար դատավոր, կվերանա քրեական ենթամշակույթը։ Մարդը երբ է գնում քրեական ենթամշակույթը, ինչից է սնվում։ Ինքն սնվում է հարցեր լուծելուց, չէ՞։ Հարցեր է լուծում ու սնվում։ Եթե մենք ունենանք օբյեկտիվ դատարան, իրավունքի օրենքի գերակայության դատարան, որտեղ վճիռները կայացվեն, ոչ թե հանուն պլանի ու կակայինի, ոչ թե հանուն Շանգրիլայի, ոչ թե հանուն իրանց չիրացված սեռական ֆանտազիաներին հագուրդ տալու կամ ստեղից ընդեղից զանգերի, այդ ժամանակ քրեական հեղինակություն կոչվածները, այդ ենթամշակույթը, որը չի սնվի, այդ ռազմորկեքից եւ այլն, ինքը այսպես թե այնպես, երբ որ իր պորտալարը կտրվի, ինքը կմահանա։ Լավ, Մարինա, մենք հիմա կարճատև գովազդային օրովակ ենք դիտում եւ շարունակենք, որտեղ թեման շատ հետաքրքիր է։ Խնդրեմ։ Իտալական Candy ընկերության հեղինակային Simplify ծրագրի շնորհիվ հնարավոր է հեռահար կառավարել Candy կենցաղային տեխնիկայի մի ամբողջ հավաքածու։ Իտալական Candy ընկերության պաշտոնական գործընկեր Vega։ Շերի բարեկամներ, շարունակում ենք ծրագիրը եւ հիշեցրեմ, որ բաց երեկոյի տաղավարում հյուրընկալել ենք իրավապաշտպան Մարինա Պողոսյանին։ Մարինա, դե իհարկե վեբինգը, այն էլ ժողովրդական վեբինգը շատ կարևոր է եւ ես նորից եմ կրկնում, որ դեր բոլոր այդ
ինֆորմացիան բաստիվին պատրաստ է տրամադրելու։ Շնորհակալություն։ Իդեպ խորհուրդ կտայի հաշվի համար ունենայիք եւ մեր ժողովուրդը կարող է ֆինանսավորել ձեր այդ կառույցը, թեկուզ 1 լումայով, 1 դրամով, 10 լրավ։ Շատ կարևոր կլինի։ Շատ կարևոր գիտեմ որ դա։ Ես գիտեք ինչ եմ ուզում ժողովուրդը, որովհետև այդ պարագայում էլի եմ ասում, ոչ թե որևէ ֆոնդ կլինի պատվիրատուն, որը շարքման, այլ ժողովուրդն է լինելու պատվիր, ժողովուրդն է դատավորի տերը իրականում եւ ուզում եմ նաեւ օգտվելով առիթից կոչ անեմ ուղղակի մեր ժողովրդին, որ պարտադիր չի գումարով կամ այսինքն ամեն մեկը իր մտավոր պոտենցիալով եւս կարող է միանալ մեզ եւ առաջարկի, որովհետեւ մենք բոլորս սա անում ենք մեր երեխաների համար։ Ես ժամանակ չունեմ 2050 թիվը սպասելու, որովհետեւ այն մարդիկ, ովքեր կոչ են անում, ես իրանց կոչ եմ անում մինչեւ 2050 թիվը հաց չուտել, ասենք դիետայի վրա ալնել, կլինի։ Իհարկե ոչ։ Կլինի։ Հա, կլինի խորոված չանենք, բան չէ, դիետա իրանք պահեն, մենք իրանք կասենք 2050 թվին։ Սա գիտեք ինչ, ինձ հիշեցնում է, որ մենք մեր սերունդը ամենադեպս տեսել է համագումարները, ՍՄԿԿ համագումարները։ Մեկ ասում են մենք կուկուռուզով խրուշովներ, չէ, գոռում Ամերիկային կտանք կանցնենք։ Այն մեկն ասում էր, «Էս ինչ թվին կոմունիզմ կկառուցենք»։ Հավատացյալներն ասում են 2000 թվին աշխարհի վերջն է գալու։ Հիմա այս 2050 թիվը կարող է 2000-ի պես միլենիումի պես մենք նշենք կամ նստենք սպասենք, որ 2050-ին լավ է լինելու։ Ով ուզում է սպասի, ես խորհուրդ եմ տալիս, առանց մենք ջանքեր բանանելու, թող այդ իրանց դատավորներին վերցնեն, գնան միտեղ կամունա սարքեն, քաղաքից դուրս 100 կիլոմետր 200 ունդեղ նստեն սպասեն 2050 թվին մենք սպասելու չունենք, մենք ոնց խոստացել ենք, մենք Երևանից նախաձեռնող խումբը ստեղծել ենք, կոչ եմ անում մեր ժողովրդին, ով ինչով կկարողանա իր մտքերով, մեկը կարող է կայք սարքի, մեկը կարող է իրավաբան լինի, որոշակի աջակցություն ցույց տա, մեկը կարող է գումարով, ես իրականում կոչ եմ անում, մենք ժողովրդի կարիք ունենք, որովհետև այսօր մենք անդունդի եզրին ենք կանգնած։ Իրականում մենք իրավական անդունդի եզրին ենք։ Եվ էլի եմ ասում, նույն մեր իշխանություններին եմ կոչ անում, գոնե այդքան արժանապատիվ գտնվեք, ձեր խոստացածը չեք արել, որ սխալ դուրս չգաք, մենք ձեր ճշտին տեր ենք կանգնել։ Մարինա, մեր մշտական ունկնդիրներից մեկը գրել էր, Մարինա, չեք վախենում, որ բաց TV-ում, հատկապես բաց TV-ում ունեցած ձեր բաց ելույթներից հետո կարող են ձեր գլխին դատական գործեր սարքել։ Իմ գլխին անունդ մեջ էլ սարքում են, ասեմ, չեմ վախում, ուղղակի ասեմ, գիտեք ինչն է, երևի հələ որ բախտներս բերում, որտեվ սարքողները տգետ են ու տուպո են, իրան ու փնթի են։ Այնքան փնթի են սարքում, որ դրանց գործերը լուրջ ընդունել էլ չի կարելի, արդեն այնքան են իր վրա գործ սարքել, 3 եղել է, հիմա էլ կա, այդ նույն գզողյան դատավորը, որ տենց արդարադատությունը գզգզում է, պատկերացնում եք, որ իմ, ասենք, երբ որ պատմել ենք, թե ինչեր է ինքը արել, վերցրել է մեր ինտերվյուն, սերտել է, երևի իր իրավագիտակցությունը բարձրացնելու համար, եւ գնացել հաղորդում է ներկայացրել ին վերաբերյալ գլխավոր դատախազությանը, որ ինձ քիչ եմ էլ հիշում իր գրած հոդվածները, որովհետև ինչ ասել եմ զրպարտություն չի, իրականում անգրագիտության եւ արդարադատության բռնաբարության կլասիկ օրինակա Սուսաննա Գզոյանը եւ նա դարձել է մեր համար, երեք մեր խմբում երբ որ քննարկել ենք, ինքը դարձել է մեր համար ուղղակի sense ընդհանրական անուն Սուսաննաներ եւ բնականաբար նրա լիազորությունները պետքա դադարի, եթե իհարկե արդարադատության նախարարությունը իրան չհովանավորվի, sense կռիշա չկանի, որտեւ երեք ոնց իրա խոսքը չենք կարողացել մենք վերցանենք։ Երեք արդարադատության նախարարությունից ենք մի հատ նամակ ստացել, հիմա դիմել ենք Մատենադարան, որ ընդեղից մարդիկ գան վերցանեն, հասկանան կամ թարգմանեն, որտեվ ինքը հայերեն չի դիրած, չեմ հասկանում։ Մատենադարանից պիտի որ։ Հա, Մատենադարանից կամ կարող է սեպագրերի մասնագետ, չգիտեմ որտեղ ասենք, բերենք, մի հատ հասկանանք, թե ինչ է։ Իրանք իրար բոլորը արժեն։ Չեմ վախենում, որովհետև նայեք քրեական գործով հաղորդում տվել է այդ տիկինա օրիորդա, չգիտեմ, չեմ կարող ասեմ, որովհետև ամուսնացած չի, վստահ եմ, որ դժվար էլ տիկին լինի, օրիորդ մնացած կլինի։ Դե պարկեշտա դրա համար եմ ասում։
Երկրորդ ասենք քաղաքայցերով բնականաբար ես ձեզ մոտ խոսացել եմ բաց TV-ում եւ Գևորգ Պետրոսյան տենց падգամավոր ունենք, չէ՞, բկայական իր եղբայրը, որը նաև դատախազ աշխատում, բացի նրանից որ սպասարկում է Քոչարյանի ու ԲՀԿ-ի շահերը, նաև դատախազ աշխատում, ուրեմն դա էլ է գնացել ին վրա հայցով դիմել, քաղաքայցով դիմել դատարան ու ինձնից ուզում է պատիվ արժանապատվություն ստանա, ես եւ չգիտեմ քանի միլիոն դրամ ես չեմ ամ, եթե ինքը նեղն է, մենք կարանք 5 լումաներով, sense տոպրակներով հավաքենք, շպրտենք երեսին, որովհետև ոնց կարող է մի մարդ, որ նա գիտեք ինչն է հետաքրքիր, եկել է ինձնից պատիվ ու արժանապատվություն է ուզում մի մարդ։ Հիմա ես կարող եմ գալ ձեզնից այս բաժակը ուզել, որտեվ իպահ եմ տվել ձեզ կամ թողածել եմ կամ իմ որ չունի այդ մարդը, ես հիմա դրան որտից պատիվ ու արժանապատվություն գտնեմ հետ տամ։ Այսինքն սենց ճղճիմ մանր բաներով ու հիմա նայեք մի հատ հետաքրքիր բան, այն որ իմ հետ պայքարում է դատախազությունը դա ակնհայտ է, որտեվ նայեք, դատախազն է իմ վրա գնում հայցով մտնում դատարան, դատախազություն գնում է այդ Սուսաննա, այդ արդարադատություն Գզողյանը գնում է ընդեղ է հաղորդում տալիս։ Հիմա երևի սրանք այս սրանից հետո երբ որ մենք դատավորների մասին ենք խոսում, Ժորժան իրական ձեր կարիքը շատ եմ ունենալ, որտեվ ես պատկերացնում եմ ոնց են հարցակվելու 230 դատավոր պատկերացնում եք, քանի մոյկա, սաունա, լոմբարդ, օբյեկտ, ռեստորան ինչեր ունեն, չէ, իրանց այդ ամբողջ կազինով, շվա ամեն ինչ ունեն, իրանց այդ ամբողջ թիմով հավաքվելու են ու սկսեն ին վրա հարցակվել, չէ, ընդհանրապես չեմ վախենում, դե գիտեք ինչա, հարցը գիտեք ինչումն է, վագրերը մենակ են քայլում, բորենիները ոհմակով են, բայց որ վագրը մի հատ փշտ անում, բորենիները ուղիղ տակն են պառկում, չէ, վախենալու բան չկա, իրանք թող վախենան, որովհետև մոռացա խոսքի սկզբում ասեմ, նաև ստուգելու ենք այդ փոխառությունները։ Մենք հիմա որ նայում ենք դատավորների, հա, իրանք որ էթիկայի հանձնաժողով իրանք որ հայտարարագրեր են լրացնում, դուք պատկերացնում եք ինչ հետաքրքիր բան է լինում։ Մարդ հենց դառնում է դատավոր, կնոջը սկսում են փող նվեր տալ։ Ես չեմ ամ դրանց կնանիկ որտեղ են կանգնում, որ այդ փողը բերում տալիս են։ Բա թող չվիրավորվեն, բա գրելուց չգիտեին, որ դատավոր գրում է, այս բան չունեմ, բայց հենց դառա դատավոր կնգազ բերին 30 միլիոն դրամ փող տվեցի։ Բա դատավոր ջան, բա մտ իմանանք կնիկը որ մասում է կանում քաղաքի, որ բերում տալիս են։ Թե հենց ամուսինը դատավորի, եւ կին դատավոր ունենք, որ ամուսինն են փող տալի։ Բայց ուզում եմ հասկանամ, թե այդ որ մասն է քաղաքի, տեցը գիտենք, անցել տեսել ենք, ծերեթելին գիտենք, կոմայգին գիտենք, հիմա սրանք որտեղ են կանգնում, որ այդ փողը ստանում են։ Բացի դրանից գրում են փոխառություն։ Այ բալա, այդ փոխառությունը մի օր չհասկացանք, այդ ոնց ստացվեց։ Հիմա պետք է հասկանալ, այդ փոխառությունը տոկոսով է եղել, այսինքն դատավորը նաև տոկոս չի, այն վարորդը նաև հսկի չէ, այդ նույն պսիխոլոգիայով։ Այնքան բան կա, հա, ես չեմ վախենում, դրա համար իրանց ակնհայտ ասում եմ դատավորներ, բռնվեք, մենք գալիս ենք ու մեր այն ինստիտուցիոնալ, կոնստիտուցիոնալ վեթինգը չի, որ ես ցավում եմ, որ շատ իրավապաշտպաններ չմիացան, հուսանք կմիանան, որովհետև եթե վեթինգը արվի պրծվի, էլ դոնորներից փող ուզելու առիթ չի լինելու, չէ՞։ Ասենք, սա գիտեք այն անեկդոտին է նման, երբ որ փաստաբանը երիտասարդ գալիս է տուն ու հորը ասում է, գիտես, պապա ասում է, այս հարցի լուծումը գտել եմ, ասում է շանտաղա, ուզում ես սնանք անանք։ Հիմա էսա, հիմա այս վեթինգ բառը սիրուն է, ով առավոտ գիշերով տեղից վերակամ, գոռում է վեթինգ ենք անելու։ Ահա, բա որ անող եք, բա եկեք անենք, չէ, դուք հասեք անելու ենք ու սկսեք ծրագրեր գրել, որ վեթինգ անելու համար մեզ ասենք $150,000 պետք, որտեվ փաստավակ խումբ պետք է ստեղծենք, հետո փաստավակ խմբի փաստավակ, հետո դրան մոնիտորինգ անող խումբ, այսինքն սրանք ձեռք է տալիս, որ ինչքան կարա այդ process-ը երկարի, որ հա այդ փողը վերցնեն։ Մեզ դա պետք չի, մենք թավշով չենք անելու, հաստատ ցավալու է ու իրականում ցավալու է, որովհետև խայտառակ են լինելու, ի վերջո Հայաստանում են ապրում այսքան հանրության մեջ, որ ռեստորանը մտնեն, թքեն վրաները, ասեն ես են կաշառակեր, նարկոման, ալկոգոլիկ, ամբարո եւ այլն դատավորն է։ Իրանք ուղակի
այդ ճնշմանը չեն դիմանալու։ Թե մնացած ինչ են անելու, դա էլ արդեն որոշել ենք։ Այնուամենայնիվ, իսկապես շատ ծանր է վիճակը դատաիրավական համակարգում։ Իրական շատ Ինչ երկեր եք տեսնում։ Դե ելքը դա է, որովհետև սրանցից պետք է, նայեք, գիտեք ինչա, անարխիա է տիրում, անարխիա, բացարձակ անարխիա է տիրում դատաիրավական համակարգում եւ բողոքելու տեղ չկա։ Չկա հասկանում եք, ասենք նայեք, Սերժ Սարգսյանի ժամանակ մարդիկ բողոքում են, վերջ կարող Սերժի զարլեն գնար, կանչեր մի երկու հատ մատ թափ տար, կամ ասեր ես իմ քֆուր տար, չգիտեմ, զանգեր, ինչ որ մի բան աներ, կամ այն փողը որ տվել էին իրան, ասեր «Սո, էլ այդ փողը չկա, հիմա դուս ես գալիս»։ Հիմա մենք բողոքելու տեղ չունենք։ Չկա, հասկանում եք, պատա։ Ու մենք բողոքելու տեղ չունենք, ոչ դատախազությունից, ոչ քննչականից, ոչ ոստիկանությունից, չկա բողոքելու տեղ, հարգելիս։ Ուր բողոքում ես, նույն պատասխանն ես ստանում։ Ասում եմ, արդարադատության նախարարությունից մի հատ պատասխան ենք ստացել, որ մեր գրած բողոքին չի համապատասխանում։ Մենակ մի բանով է համապատասխան, որ A4 ֆորմատի թղթի վրա է, թղթի չափն է համապատասխան։ Մենք գրել ենք մի բան, իրանք պատասխանել են մի ուրիշ բան, այսինքն եւ այս ամենաթողությունն է ծնում, հասկանում եք, դատավորները հասկանում են, որ Ռուստամն է էլի, ասել է վեյտինգ չկա, այս չկա, այն չկա, անցումն է, вообще ոչ իման չկա, ոնց ուզում եք փող աշխատեք։ Բացի այդ նախարարն ասում է, բարձրացնենք դատավորների աշխատավարձը, այդ խեղճ կրակները։ Հիմա նայեք, դա նույնն է, ոնց որ գողին խրախուսենք, ասենք դու $1000 գողություն ես արել։ Բերք ես 1000 էլ տանք, բայց դրա համար դու չպատժվես, 1000 էլ տանք, դու գող ես, քու ձեռը գող է, բայց քեզ մենք փող տանք, դու գողություն մի արա, քու տված 1000-ը որ պրծավ, նա նորից է գնալու գողություն անի։ Այո։ Այսինքն այսօր Արդարադատության նախարարը բռնել է մի ուղի, որ այն դատավորներին, մենք ում չենք ասում բոլոր դատավորներին են, բնականաբար իրանց մեջ կան պարկեշտ անձնավորություններ, բայց իրանց մենք դիֆերանտ երկելու չունենք, որտեղ երեք մեր խմբից մեկը շատ ճիշտ ասեց, Լորի TV տնօրեններ, երբ որ մենք ասում ենք դե լավերին էլ խրախուսենք, ասես պես լավին իրանց գործն են անում, ինչի՞ իրանք աշխատավարձ են ստանում։ Իրանք ուղղակի մենք այնքան ենք վատը տեսել, որ հենց որ լավը տենում են, քիչ ամենում բան, ծաղիկներ, բամբաներկա, բան, տենց կանյակ առնեն գնանք հայրի դատավորին ասենք մերսի։ Իսկ այս գողությունը գողերին սվաղելու, հանցագործներին պարտակելու այս միտումը, որ մենք հանցագործին պարտակում ենք, ասում ենք արի քեզ մենք փող տանք, ու դու դրանով լավը կդառնաս։ Սա խտրական մոտեցում է, որովհետև էլի եմ ասում այդ նույն Ռուստամին Բադասյան, բայց դատավորը մարդ է, դատապարտյալն ու կալանավորը մարդ չի տղա ջան, բայց նրանց է գնա իմացի, ասենք մարդը ասում է ես գողություն եմ արել, որտեղ 60000 դրամ է, պետք 120000 տուր ամիսը բերտից էլ անի բեր իր տուն, ասես քեզ 120000 տալիս եմ, որ դու գողություն չանես։ Այսինքն մենք փոխանակ այս մարդկանցից ձերբազատվենք, տանենք Սերժ Սարգսյանի հետ թաղենք բոլորին։ Ոչ թե թաղենք բառից բուն իմաստով հիմա էլ ընդ Աշոտյանն ու չգիտեմ ով պատիվ արժանապատվությունով դատի կտանք։ Չէ, տանենք սենց պատմության, չգիտեմ ինչ, աղբանոցը գցեինք կամ էսին որտեղ ուզում ա գցեինք, սրանք էլ հետը գնային։ Բայց սրանք ինչ ենք պայել։ Ժողովուրդ, ես ուզում եմ մեր ժողովրդին եմ, ժողովուրդ մի հատ էլ սթափվեք էլի։ Սթափվեք իրականում։ Մենք սենց լավ կլինի։ Այնքան եք ասել լավ կլինի, ձեզ ասում են 2050 թվին լավ կլինի։ Եղա Մարինա, ես առաջարկում եմ պարբերաբար հանդիպենք։ Հա, պարբերաբար հանդիպելու ենք։ Եվ ամենակարևորը շարունակեք մնալ այդպես համարձակ, այդպես արդարացի եւ ճշմարտությունը ասող։ Համլետ ջան, դա այն պարոդան է։ Ես չեմ խաչասերվում, ես մաքուր ծագում ունեմ եւ չեմ ճկվում ու չեմ փոխվում։ Դա գիտեք ինչ, դա իրականում դա իմ ծագումն է, բանությունն է ու իմ պարոդան է։ Ինձ որևէ մեկը չի կարա շեղի իմ ճանապարհից։ Ես ունեմ իմ ճանապարհ, իմ ճանապարհով էլ գնում եմ։ Շարունակեք քայլել այդ ճանապարհով։ Շնորհակալություն։ Ջերի բարեկամներ, այսօր մենք նորից հյուրընկալել էինք իրավապաշտպան Մարինա Պողոսյանին, ում հետ նոր հանդիպումները սարերի ետևում չէ։ Այսօր այսքանը, ցտեսություն։
Համաշխարհային առաջատար LG ապրանքանիշի նոր սերնդի Dual Cool ինվերտորային օդարակիչները ապահովում են մինչև 70% էներգախնայողություն։ Կորեական LG ընկերության պաշտոնական գործընկեր Vega։ Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։